առակներ գլուխ 24-րդ 1-ից 12 համարներ որթյակիմ մի նախանձիր չարմարտ կանց եւ մի ցանկացիր ապրել նրանց հետ որովհետեւ նրանց իստը հապեւություն է խոժում եւ նրանց շուրթերը խոснуմ են ցավեր պատճառելու մասին տոնը շինվում է իմաստությամբ հաստատվում է խելացիությամբ եւ շտեմարաններն ամեն տեսակ հարստության բարիկներով լցվում են գիտությամբ իմաստունը լավ է հզոր մարդուց եւ խոհեմ մարդը մեծամեծ դաստակերտներ ունեցողից պատերազմը մղվում է ռազմավարությամբ եւ հաջողությունը կախված է սրտի խորություններից իմաստությունն ու բարի խորությունները գտնվում են իմաստունների դռներին Իմաստունները չեն խոտորվում տiroջ խոսքից այլ խորուրդ են անում իրենց հավաքույտներում մաղը բաթըում է հրաչելասողներին իսկ անզգամը մերնում է մեղքերի մեջ բղծությունը խայտարակում է ժանտագորցին նրա ճար եւ նեղորերին քանինա դեռ չի մերել բրկիր նրանց օմ մաղվան ընտանում Եվ ոչինչ մի խնայեր մահապարտներին բրկագնելու համար։ Բայց եթե ասես, թե ես, ես նրան չեմ ճանաչում, ոչ էլ նա ինձ, ապա իմացե՛ս, որ տերը ճանաչում է բոլորի սրտերը, եւ նա, որ ստեղծեց բոլորի շունչը, ճանաչում է բոլորին եւ յուրաքանչյուրին հաճոցելու է ըստ նրա գործերի։ Երեմեայի մարգարեությունը գլուխ 15-երորդ, 19-ից 15 20 համարներ։ Դրա համար էի ասում դերը. Եթե նորից դարձի գազ, քես կպատը սպարեմ եւ իմ աչքի առաջ կապրես, ու եթե անարգի մեջից դուրսանես պատվականը, կլինես ինչպես իմ բերանը։ Ոեթե նրանք վերադառնան դեպի քեզ, եւ ոչ թե դու նորից դառնաս դեպի նրանց, ես քեզ կտամ այդ ժողովրդին իբրև պղնձե ամուր բարիսպ։ Նրանք պիտի կրվեն քեզ հետ, բայց չեն կարողանա սասանել քեզ, քանզի ես քեզ հետ եմ քես փրկելու եւ պահպանելու համար, ասում է Տերը։ Ոգոս араքերի ཐուղթը եբրայեցիներին գլուխ 12-րդ 1-ից 7 համարներ։ Ուրեմն menkhel, որ մեր շուրջը ակաների այսչափ բազմություն ունենք, դեն գցենք ամեն հպարտություն եւ ցանը մեղք համբերատարությամբ ընթանանք դեպի մrcասբարես, որ բացված է մեր առաջ։ Նա ինք Հիսուսին հավատի զորagcին այն կատարելագործողին որն իր առաջ դրված ուրախության համար հանձնարավ խաչը առհամարեց ամոթը եւ նստեց աստծո աթոռի աճ կողմում ապա ուրեմն մտաբերեցեք Հիսուսին որ այդպես համբերեց իր հանդեպ մեղավորների ունեցած հակարակությանը որเปզի չլինի թե հոգնեք եւ հուսալաք դուք, որ կրվի մեջ դեր արյուն ཐապելու çapչա գարակվեցիք մեղքին եւ մորացական հորդորը, որ ուղված է ձեզ իբրև wortinerի, wortիակիմ որ տիրոչ խրատ մի անարգիր եւ մի վհատվիր, երբ հանդիմանվես նրանից, քանի որ Տերը ում սիրում է խրատում է, պատժում է ամեն մի wortու, որին ընդնոմում է։ Տեխրատին դե համբերողեք Աստված ձեզ կմտենայի բրև worthinerի որն է այն worthin որին հայրը չի խրատում Իեսուս Քրիստոսը Սուրբ Ավետարանը ըստ Մատթեոսին գլուխ 10 26-33 համարներ Այսուհետև նրանցից չվախենակ, որովհետև ճկած ածոկបាន, որ չհայտնվի, եւ գախտնի բան, որ չիմացվի։ Ինչ ձես ասում եմ խավարի մեջ, դուք ասացեք լույսի մեջ, եւ ինչ լսում եք ականջի մեջ փսփսուկով, պս հրաપરાկեցեք տանիքների վրայից։ եւ մի վախեցեք նրանցից, որ մարմինն են սպանում, բայց հոգին սանել չեն կարող այլ դուք առավել վախեցեք նրանից, ով կարող է գեհենի մեջ կորստիան մատնել հոգին եւ մարմինը։ Չէ որ երկու ճնճղուկ մեկ դահեկանի է վաճառվում, բայց նրանցից մեկն անգամ առանց ձեր հոր գետին չի ընկնում, եւ ձեր գլխի մազերը բոլորն իսկ հաշված են։ Արդ՝ մի վախեցեք, քանի որ բազում ճնճղուկներից լավ է դուք։ Ով որ ինձ կը խստովանի մարդկանց առաջ, ես եල් կը խստովանեմ նրան իմ հոր առաջ, որ երկնքում է։ Եվ ով ինձ կուրանա մարդկանց առաջ, ես ընրան Կուրանամ իմ հոր առաջ, որ երկնքում է։ Թեոպոմպոս իպիսկոպոս, իեվ թեովնաս վկա։ Սերբեր Թեոպոմպոսն ու Թեովնասն ապրել են 3-րդ-ից 4-րդ դարերում։ Ըստ մի ավանդության՝ Կիլիկիայում, ըստ մեկ այլ ավանդության՝ Նիկոմեդիայում։ Թեոպոմպոսը կամ Թեոպեմտոսն այդ վայրի եպիսկոպոսներ։ Երբ Դիոկրետիանոս կայսրը 303 թվականին կամ ոճայլուս 289 կամ 290 թվականին Հռոմից գալիս է Կոմեդիա, հրաման է արྩակում պատժել բոլորներին, ովքեր չեն երկրպագի Կուրքերին։ Թեոպոմպոս եպիսկոպոսը հանդիմանում է նրան այս հրամանի համար։ Ոստի զայրացած կայսրը հրամայում է նրան գցել հնոցը։ Գրাকী մեծ իպիսկոպոսը երկում է 3 պատանիների երկը, եւ ինչպես նրանք Ինքն էլ անվնաս մնում։ Այս հրաշքը վերագրելով կախարդության կայսրը հրամայում է որ Թիոպոմպոսին բանդ գցեն եւ չկերակրեն։ Բանդում 22 օր քաղցած մնալուց հետո նադարցիալ հանվում է կայսեր Աթիանը։ Երբ մերժում է ուրանալ Քրիստոս աստծուն, Թիոպոմպոսի աչքերը հանում են եւ դարցիալ բantadարկում, շարունակելով պահել առանց կերակրի։ Այնուհետև կանչում են Թիովնաս կախարդին։ Βορπειςι վercinesca χαρδανκով կարողανα հիպիսκοποσին սπανել։ Θεοვნάσը փորձում է երկու անգամ՝ tunavorvats gerakrov, απα τυναβੁਰ əmpelikov սπανնել Θεοπομπոսին, սակայն երկու անգամն էլ απαρտյուն։ Եպիսկոποսը դրանք ճաշակելու ծառաջ խաչակնքում է, եւ թույնը որևէ ազդեցություն չունենում չուն նրա վրա։ Սրանից ազդելով Θεοვნάσը գոչում է՝ մեծ է քրիստոնյաների Աստվածը։ Անπαρտելի է Χριστός աստուцоզորոջյունը։ Բանդում Թեոպոնպոսի եպիսկոպոսը Թևնասին կրստոնիա է մկրտում վերանванныеով Սյունեսիոս եպիսկոպոսին վածմաթիվ այլ չարչարանքների ընթարկելուց հետո ի վերջո գլխատում են իսկ Թևնաս Սյունեսիոսին երբ վերջինը ոչ մի կերպ չի համոզվում վերադառնալու հետանոսության մի խոր գբի մեջ գցելով կենթանվույն թաղում են Բասոս, Եֆսեբիոս, Եֆտիկոս եւ Բասիլիդես։ Թեոպոմպոսի եպիսկոպոսի եւ Թեովնասի նահատակությունից հետո Արխունիկոմ մեծ պատի վայելող եւ Դիոգրեդիանոս կայսերը սիրելի չորս զինվոր Բասոսը, Եֆսեբիոսը, Եֆտիկոսն ու Բասիլիդեսը ներկայանում են կայսերն ու հայտարարում իրենց քրիստոնյա լինելը։ <N> նրանք բանդտում պահապաններն էին եղել Թեոպոմպոսի եպիսկոպոսի եւ տեսել նրա հրաշալի համբերությունը հավատն ու ողորմած hraշքները եւ սա մղել էր նրանց գնալու նրա ճանապարով։ Կայսրը կամենալով իր սիրելի զինվորների նեղը գցելու միջոցով տար համոզել, ասում է. «Եթե ճշմարիտ քրիստոնյա եք, ձեր ամբողջ ունեցածքն ինձ տվեք, որ բաշխեմ ձեր ընկերներին»։ Բասոսը գնում է տուն եւ վերում 30 լիտր ոսկի եւ հանձնում կայսերը։ Նույնն են անում եւ յուր շինորները։ Կայսրին տալով իրենց ունեցած ամբողջ ոսկին։ Կայսրը նրանց ուղարկում է բանդ, իսկ 8-րդ օրը դարձյալ ատյան հանում։ Դիոկրիդիանոսը փորձում է քաղցրությամբ համոզել նրանց զոհելու կուրքերին, բայց երբ տեսնում է, որ իր ջանկերն ապարդյուն են, հրամայում է հատել բասոսի ոթքերն ու ձեռքերը։ Քաջերի զինվորի մարմինն ամտամ առ ամտամ հատում են, ու այսպես նահատակեցնում։ Հերթը հասնում է Եվսեբիոսին։